Ասեմ, ես որիս մեր պատրաստմիսիմ կամանդիրս ողորմածիկ կամանդոսներ իրացավը տանեմ, իսկ հիմա մենք գնում ենք մարտական հերթափոխության միշտ, իշկ հնարավորը որ տանում են, մենք գնում ենք, վերջերս ուրեմն փետրվարի 8-ին մեկ իշել ենք պոստերից, Արցախի նախագահի աշխարազորի վաշտով էինք, դենդե պարզա որ Ղարաբաղցիք քիչ են դե ծառայության, մենք է գնացիք օգնելու, ինչ ասեմ, մենք կյանքում չենք բողոքել, ոչ հացից, ոչ ջրից, բայց ես օրեն վիճակն է, որ մի քիչ աբիդնի է, մի րոպե կներեք, կարող եք նկարել, մենք օրինակի համար խմում ենք այս ջուրը, որ բերում ենք, ասենք, այս շոզիո բերում ենք, ու էլ չենք բողոքում, օրենում, որ հացը չեր լինում, բայց այսօր հարցը նա է, որ մեր Աստվածյան իհարկե մեր եղբոր մաման ինսուլտ է խփել, եւ մենք այսօր ստիպված ենք եկել, որովհետեւ ամենօրյա փողամուծի հիվանդանություն պարկած Այմարյան Մասիայում, Աստվածյանի, որ փող չտանք, կհանեն դուրս, դու արդեն հասկացաք, եւ չեն տալ աշխատավարձը մեր, չեն տալիս։ Ժամանակ եք եղել պոստերում եւ երբ ժամանակ։ Հիմա տանում են երկու շաբաթով, այո, մենք պոստերի միջև կանգնել ենք, իջել ենք, վերենք էր նկարելա, թե ոնց էին ժուր հանում, բայց էլ եմ ասում, մենք չենք բողոքում էտ ամենիչից, էտ ծարայությունը մենք կիլոմետրով չենք, բայց որ էտ վերաբերմունքն է, ես մի բան կասեմ, միանք ես կուզեմ դիմել մեր նախագային Արցախի, եթե դուք նորմալ նախագա լինեք, եթե դուք մտածեք քո հոգ ջրի մասին, դու էտ ձեր կյանքում զինվոր չես նայի, ուրեմն նշանակում դու ընդհանրապես չես մտածում քո հոգ ջրի մասին, հեի կամ հիմա մենք այս պայմանները մենք պոստերը պայլիչել ենք, ինչա մենք ողորմություն ենք եկել խնդրենք ստե։ Չի, Ղարաբաղցի աշխարհազորը ստանում է 400,000, մենք ստանում ենք 200,000, դե գիտեք այդ մասին, բայց մենք գնացին ենք ադդուշե մեր կամադինը կարգին տղա է, գնացին ենք հետը մենք հողջուն ենք պայլ, բայց դե ցավը տանեմ, մենք միշտ ամուջան ենք գնացին, մենք միշտ գնացին ենք կամավորական ենք, մենք գնացին ենք պատրիոտիզմ, էլի բոլորս կրվելու մերդելու համար, բայց դե այսօր ասենք եկել ենք կոպիտ ասած կներ եք իհարկե, ես միամիս ատամիս սավից մեռնում օրինակի համար, բայց չեմ կարող մտա ատամս դաժե հանեմ, ախ մեկ ապրել ա չէ, պեկ ուտել ա, դե հասկանում եք ինչ բան ա կյանքը ապրել ոնց, առաս փող ոս կարաս հիմա։ Ինչքան ժամանակ է որ չեն տալիս։ Արդեն ամսու կեսա փողերը չեն տալի, ամսու կեսա արդեն խափում են, օր այսօր վաղն, այսօր վաղը, այսօր վաղը, եւ մենք այսօր նորը ստիպա դիմել ենք վարչապետի օգնականին, իհարկե ախանին տեխնապաները դուրս եկան, ասեն որ կարգին տղեկ են, ընդ էնդեր ռշտուններ, կապիտան նորմալ տղայ է, շատ լավ տղայ է, ճանաչում ենք, գնացինք, զանգեցինք եւ խոսք են տվել որ այսօր հարցը կլուծեն, բայց մենք պարզապես որոշ հետեք կապի մեջ եղելով է ձեզ հետ խոսել աշխարազորի պետը Արամնա, Արամա կոչվում, եւ իր օգնականն էլ Ժիրայր անունը, այլ ժիրերը անունը, եւ եմ արդիկ խափելու ման են գալ, այսօր վաղն, այսօր վաղը, իրանք պետք է արդեն մեկ ամիս առաջ փողեր տված են, 100% խոսք են տվել, ու տենց ոչ մի բան, Ավաքյան Արամ, Ավաքյան Արամնա աշխարազորի պետնամ, այսինքն Արցախից պետք է ձեր գումարները, այո, այո, չէ Արցախից այդ գումարները գալիս, դե մեկ տեսա որ Արցախում այդ հարցը չի լուծվում, բայց ի՞նչ արենք մենք, ստիպած այսօր այդ քայլն ենք դիմում, մենք երի չենք գա քուրիկ, երի չենք գա, բայց եթե ես մոր մեր Իրան մայրը մեր մայրն է, եթե ես այդ վիճակի մեջ նա այդ պարկած է հրեայի մացայում ու այ մարդը փող չունի տա, մենք ի՞նչ եկել ողորմություն ենք, մենք ի՞նչ բոմժ ենք, եկել մեր փողը ենք պահանջում ընդամենը, Ղարաբաղցիք փախրում է պոստերից, կրվից պատրիապես մենք ենք կյանքներս տվել, մինչև վերջ մեր երեխայքի ցավը տանեմ, այսօրվարով կներեք իհարկե որ մացին ասում, բայց ախր այդել լսվել արդեն, այսօրվարով այն պոստերից փախածները սաղ իրոք փախածները պոստերից, այսօր ստա մեդալներով ման են գալի, բայց մեր նման կրված տղեկ իրոք այսօր բավշե ոստրասաս, հասկանում եք, հալե որ պոստերի հետ մենք այսօրվարով բանն անում, մեր փողերը չեն տալի, ինչ համար, ինչ համար այդ սութի նախագահ կոչված որ ասում են նախագահ ես, դու ի՞նչ նախագահ, ոսկա դու նախագահ լինես, բերանս եք բացում, գիտեք ամենահետարքիրևորն էր որ ասենք Արցախի ուրեմն նախագահ իր այդ կարճ խելքով մեզ ուզում ա ստիպի որ ձեր ընտանին դերին բերեք ստե, գրանցվեք, ոնոր գումաներ տանք, մենք ասում ենք հարգելիս իր օգնական Արամին Ավաքյանին, եթե նման մոմենտ կար ինչի՞ք մեզ դերի հասրես ստե, կարծեք ստե պոստերը նոր եք նման բան ասում, մի խոսքով այս կապիկություն էր, մենք պատերազմի անցանք միջև, այսօր նման կապիկություն, ուրեմն ես կնոջ երեխի տանը Թուրքիա բերան կանգնեցնեմ, դե որ մեր ադարժիանը մեր փողերը տան, այդը խայտարակության, այսինքն ձեզ ստիպում է որ գնաք այնտեղի գրանցում ստանաք, դե չի կարող ենք զորով ստիպեն, չէ զորով չեն կարող ստիպեն, բայց դες պահանջում են այս ձևով, առաջարկում են, պահանջում են որ փողերը չենք տա ուրի ձևով,
Հասկանում եք։ Եվ իմիջառուց հոկտեմբերյան ջոկատը որ ընդդեր, իրանք չհամաձայնվեցին ու իջան։ Կռվով դա ու իջա ներքև։ Է հոկտեմբերյան ջոկատը մեր հետ է, բայց մենք էլի ոսր ասած, դե իրանք իրան դա իրանց է վիբրն էր, ճիշտ արեցին։ Լավ արեց իրանք գործը, բայց մենք ցույց տվեցինք, մինչև վերջ կանգնեցինք եւ ոսր ասած հիմա էլ արդեն մենք իրենց տեղուն ենք էլի, իրենց տեղուն ենք ասելու, մենք գիտենք որ մեր փողը չեն տալու, բայց մենք մինչև վերջ կանգնել ենք։ Հասկանում եք, բայց վերջում ասացին, որ ձեր փողերը տալու ենք։ Ու հիմա սպասում ենք, որ այդ անմարդկայինները, այսինքն այդ պայմանով են ուզում ձեր գումարները տալ, այդպեսի առաջարկ են։ Հա, գրանցենք, մենք Հայաստանի գրանցումից դուրս գանք, գնանք այնտեղ գրանցենք, յանիմ տուն են տալու մեզ, բայց այնտեղ եղել է, տարել են տղաներին ցույց են տալու, գոմ, բլած գոմ։ Մեր պոստի բանը, կարգավիճակը ավելի լավ էր մեր կուխնյան, քան ասենք որը որ տարել ցույց են տվել իրանց այդ գոմը, որ ես ստենք գրանցում, էսի ձեր տունն է։ Եթե տուն կա, արցախցիները այսօր սաղոր տուն են, չէ՞, պահանջում։ Եթե տուն կա մեզ տան, թող տրամադրեն արցախցիներին, մենք էլ այդ դիրքերը պահենք, մենք պահենք, թող իրանք էլ ապահով մնան։ Ես Հայաստանի գրանցումից դուրս կամ, գնամ գրանցվեմ ընդեղ, համ էլ դիրքերը պահեմ, ես գնում եմ պահում եմ, թոնցի շրակալ ունեն, ես գնում պահում եմ, թող իրանք էլ գան ապահով մնան։ Եթե տուն կա ինստալու, թող արցախցիներին տան։ Այդ ոնց է, տուն կա ինստալու, արցախցիներին տուն չկա տալու։ Ինչքան արցախցի կան ստեղ անտուն, ամեն օր տուն են պահանջում։ Ողջ ջան, այդ անմարդկային վերաբերմունքը կռված տղեկի հանդեպ, միգուցե դիտավորան անում ես մարդի, որ էլ չգնանք պոստերը պահենք, ես չգիտեմ, կները իհարկե, բայց ես արդի այդ կարծիքի եմ, ոսո դիտավորանի, որ պոստեր չպահենք ախպեր, ուզում եք, պարոն նախագահ, ես ձեզ դիտում եմ, չլի ուզում եք այդ պոստերը տակ թուրքերին պրզնենք, այդ ձևը լասիկարը, այդ կան բան ոչ է։